Barev, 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 barev. Ես բարևը մի ձևի շատ շաբլոնան։ Բարդուս, վստահ եմ, որ եթե շատ մարդկանց հարցնենք, թե ինչպես են ստեղծվել իրենց սիրելի մուլտերոսները, նրանցից շատերը կպատասխանեն մոտավորապես սենց. Բայց ես չեմ թողնի, որ դուք առանց ինֆորմացիայի մնաք, այնպես որ այսօր ձեզ կներկայացնեմ, թե որ հանրահայտ մարդկանց արտաքինով են ստեղծվել մեր սիրելի մի շարք մուլտերոսներ։ Գնացինք։ Ալադին, նախորդ դարի ամենահայտնի մուլտֆիլմերից մեկը, որը ստեղծվեց Դիսնեյ ընկերության կողմից։ Դիսնեյը, հասկանալով, որ պետք է նախ եւ առաջ հերոսների միջոցով գրավի հանդիսատեսին, մուլտֆիլմի երկու գլխավոր հերոսներին ստեղծեց արդեն աշխարհարչակ մարդկանց արտաքինով։ Նրանցից մեկը հենց գլխավոր հերոս Ալադինն էր, որի կերպարը ստեղծեցին այն ժամանակ դեռ երիտասարդ դերասան հանրահայտ Թոմ Քրուզի արտաքինով, ով բոլորին քաչ հայտնի է, առաքելությունն անիրագործելի է եւ մի շարք այլ ֆիլմերից։ Իսկ երկրորդ կերպարը դե իհարկե ամենակարող Ջինի կերպարն է։ Նրա դեմքը պետք էր ստեղծել այնպիսի մեկի նման, ով արդեն շատ սիրված էր երեխաների կողմից, եւ այդ մեկը դարձավ Ջումանջի ֆիլմից շատ սիրված դերասան Ռոբին Ուիլյամսը։ Այս շարքում է նաև Ջրահարցը մուլտֆիլմից հայտնի բացասական կերպար Ուրսուլան, ում արտաքինը ստեղծվել է ամերիկացի դերասան Հարիս Գլեն Միցթեդի բեմական դիվային կերպարի արտաքինով, կարճ ասած նա այն ժամանակների ամերիկյան Կամիլն էր։ Իսկ մուլտֆիլմի գլխավոր հերոս Արիելը ստեղծվել է ամերիկացի դերասանուհի Ալիսիա Միլանոյի արտաքինով։ Տեղափոխվենք մեր ժամանակներ։ Շրեք, կա այնպիսի մարդ, ով չի սիրում այս մուլտֆիլմը, չեմ կարծում։ Իսկ դուք գիտեք, որ այս մուլտֆիլմի երկու գլխավոր հերոսները նույնպես ստեղծվել են իրական մարդկանց արտաքինով։ Ինչքան է զարմանալի է, բայց այդ երկուսից մեկը հենց գլխավոր հերոս Շրեքն է, ով ստեղծվել է ֆրանսիացի բռնցքամարտիկ Մորիս Տիեի արտաքինով։ Այս մարդը իսկապես ուներ շատ արտասովոր տեսք։ Իսկ երկրորդը դե իհարկե ամենահումորային կերպարն է՝ խոսող ավանակը։ Նրա դիմագծերի համար պետք էր ընտրել հենց հումորի բնագավառում սիրված մեկին, եւ մուլտֆիլմը ստեղծած DreamWorks ընկերությունը այդ կերպարի համար ընտրեց բոլորին քաչ հայտնի Էդի Մերֆին, ով ի դեպ մուլտֆիլմի օրիգինալ տարբերակում անձամբ կրկնօրինակել է ավանակի ձայնը։ Իսկ վերջում իհարկե անդրադառնանք հայկական մի մուլտֆիլմի, որը չնայած նրան, որ շատ կարճ է, սակայն իր մեջ պարունակում է անսահման իմաստ։ Մուլտֆիլմը կոչվում է Ոչինչ, որի հասցեն կտեղադրվի վիդեոյի ներքևում, նկարագրություններ բաժնում։ Մուլտֆիլմի գլխավոր հերոս Մուրացկանի կերպարը ստեղծվել է հռչակավոր դերասան Մհեր Մկրտչյանի արտաքինով, ով ի դեպ մուլտֆիլմում անձամբ կրկնօրինակում է կերպարի ձայնը։ Ես միայն ինձնից մեծի առաջ ոթի կկակնեմ։ Վերջ, ես էլ իմացակ։ Մի մոռացեք բաժանորդագրվել իմ Instagram-ի էջին։ Իսկ կոմենտներում կարող եք նշել, թե ինձ որ հանրահայտ մուլտերոսին եք նմանեցնում։ Հմ։